Դատարանը որոշեց երկու ամսով կալանավորել Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանին։ Նրա դեմ երկու քրեական գործ կա։ Առաջինը վերաբերում է ինչ-որ անձի առևանգման։ Այս գործով առհասարակ խափաման միջոց ընտրված չէ։ Մեղադրյալի կարգավիճակ ունի միայն։ Քրեական գործի նյութերին ես արդեն ծանոթ եմ, եւ այդպես էլ չեմ կարողանում հասկանալ ինքը ինչ առնչություն ունի այդ գործի հետ առհասարակ կամ իրեն առաջադրված մեղադրանքի հետ մասնավորապես։ Որևէ խափան միջոց ընտրված չլինելու պարագայում նա որևէ վարկածից չի դրսևորել, որը հիմք կարող էր տալ վարույթ իրականացնող մարմնին նրա նկատմամբ ընտրել խափան միջոց, իսկ ընտրված լինելու դեպքում փոխել խափան միջոցը կալանավորման։ Անձի կալանավորման համար երկու հիմք կա՝ գործի խոչընդոտում և փախոստ։ Ինչպես փաստաբան Վարոսյանն է ասում, առաջին գործի շրջանակում Փարմազյանը ոչ մի դատապարտելի վարքագից չի դրսևորել, որ հիմք տա կալանավորման, ինչը եղավ երկրորդ՝ հողի արգովաճարքին վերաբերող գործի շրջանակում։ Խոսքը վերաբերվում է ինչ-որ հողատարածք գնելու, ապա հողատարածքը վերավաճառելու մասին, որին Մանվել Փարամազյանը առհասարակ որևէ առնչություն չունի։ Երբ որ կա ցանկություն որևէ անձի կալանավորելու եւ չկա իրավական որևէ հիմք, չկա որևէ փաստական հանգամանք, որի հիման վրա վարույթ իրականացնող մարմինը հնարավորություն ունենա քրեական հետապնդման ենթարկել այդ անձին, ում նախանշել են որպես կալանավորվող, այդ ժամանակ ստեղծվում է այս իրավիճակը։ Իրավիճակը ըստ էության հետևյալն է. Շարքային գործարքը, որի հետ Փարամազյանը կապ չունի, առիթ է դարձել նրա դեմ քաղաքական հետապնդում սկսելու։ Քրեական հետապնդումները Մանվել Փարամազյանի նկատմամբ սկսվել են այն բանից հետո, երբ իթիվս Սյունիքի այլ համայնքապետերի Մանվել Փարամազյանը պահանջել է գործող իշխանության հրաժարականը, եթե որևէ անձ, որը իրենից ինչ-որ բան է ներկայացնում, կայացած անձնավորություն է, ունի ձևավորված սկզբունքներ, գաղափարախոսություն, համակարծիք չէ գործող իշխանության վարող քաղաքականությանը, նա ենթարկվում է հետապնդման։ Սա է միակ սկզբունքը, որ այսօր աշխատում է, եւ այդ սկզբունքի զոհ է այսօր նաեւ Մանվել Փարամազյանը։ Միանշանակ սա քաղաքական հետապնդում է, ասեմ ավելին, որ այն ինչ հիմա տեղի ունենում Մանվել Փարամազյանի նկատմամբ, նաև եվրոպական կառույցների կողմից հստակ սահմանված քաղաքական հետապնդման տարր են պարունակում, եւ այդ քաղաքական հետապնդումը բնականաբար արժանանալու է համապատասխան իրավական գնահատականի նաև միջազգային նաճաներում։ Փաշինյանի պողպատե մանդատը կամ զարդարված մուրճը գուցե ներպետական ատյաններում ինչ որ ազդեցություն ունի, սակայն միջազգային ատյաններում բացառում է Հայրապետյանը։ Վստահ եմ, որ մի օր ու դա շատ մոտ ապագայում է, որ եվրոպական դատարանում կիրառվող փայտյա մուրճը կարող է այնպես հարվածել ոչ միայն Նիկոլ Փաշինյանին, այլև Հայաստանի գլխին, որ ցանկացած բանական քաղաքացի դրանից ուղղակիորեն անդառնալի կերպով կարող է տուժել։ Ոնց որ հաշվարթարի տպավորություն թողնի ես ամեն ինչը։ Եթե իմ հետ չես, ուրեմն իմ հակառակն ես, այ այդ տպավորությունն է թողնում։ Ինքը երբեք ոչ մեկ հետ չէր կռվում, ինքը իր հետ էր կռվում, մտածում էր մեր երկրի, մեր սյունած աշխարհի մասին։ Բարդ ժամանակներ են։ Մանվել Փարմազյանի մարտական ընկերները չեն կարողանում ուղեղում տեղավորել, թե ինչպես են թշնամու դեմ կանգնածները հիմա կանգնում դատարանի առաջ։ Հոկտեմբերի 2-ից ծմուկլած է առաջնագծում եղած մարտական գործողություններ, համարտական հերթապահություն։ Փարամազյանը եղել է մեր հրամանատարը։ Հենց ստացվեց, որ մենք ընկանք շրջափակման մեջ։ Մենք 30 հոգի ենք, իրանք մի 400 հոգի։ Ունեցանք համ զոհեր, համ վիրավորներ։ Հենց առաջինը վազեց Փարամազյանը փրկելու վիրավորներին, այսօր ապես աչքիս առաջնա, թե ինքը ոնց էր փրկում այդ մեր վիրավորներին։ Իրա հաշվակների շնորհիվ էր, որ մենք կարողացանք այդ շրջափակումից դուրս գալ։ Սա Սյունիքի հարցներ, սա իրա պատվի հարցներ, սա արժանապատվության հարցեր։ Աշխարազորի պահով Քաջանում ստեղծվեց գումարտակ։ Եվ գումարտակի հրամանատար նշանակվեց Մանվել Փարամազյանը։ Նրի
միացան, դարավ մի հատ մեծ գումարտակ, որը իր մարտական հերթապահությունը կատարեց Փայլասար, Սուսաննա Լեր այդ ուղղության վրա։ Ինքը կարող էր որպես քաղաքապետ գնալ, ասել ես քաղաքի գործերով եմ եւ այլն, բայց մարդը մինչև վերջի պահանջը մի հետ աղել։ Իսկ իշխանությունների հետ չլինելը եղավ նաև այն, երբ Սյունիքից շահեկան բարձունքներ, ստրատեգիական ճանապարհներ Հայաստանի կառավարությունը հանձնեց Թշնամու։ Չլսեցին ՊՆ ներկայացուցիչները։ Ճանապարհ ունեինք, որը ՊՊՑ գունդն էր պահում, փորձեցինք ասենք, որ դա այդ գոնե այդ ճանապարհը մենք չհանձնենք, քանի որ դա շատ կարևոր է, իրանք իրանց ասածը պնդեցին եւ մանվելի առաջ մի հարց դարձրացին կամ տարբերակը, կամ հանձնում ես, կամ լավ չլինելու տարբերակը, եւ այսօր ես գտնում եմ եւ ես կարծում եմ, որ հենց զուտ այդ խոսակցությունների համար անվելը այսօր կալանավորված է։ Կալանավորված է միանց, որ ոչ միայն հայրենիքի սահմանի ներկանգնած, այլև մի ամբողջ քաղաք արդեն 5 տարի է վերածել է Շին հրապարակի, շուրջ 40 շին ծրագիր, մասնագետն է ասում։ Ինչն է այստեղ կարևոր, որ իհարկե մենք մեր եւ բաժնով եւ խմբով հանձնաժողովներով միշտ առաջ ենք քաշել տարբեր հարցեր, ծրագրեր, երբ որ խնդիր է լինում ինչ որ բան վերակառուցելու։ Ավելի ռեալ, ավելի կարևոր ծրագրեր միշտ առաջ էր բերում հենց Մանվել Փարամազյանը։ Ինքը լինելով տեղի այս հողում, այս հողի ջրի մարդ, այստեղ մեծացած, ավելի լավ գիտի և քաղաքի, և գյուղերի, և մարդկանց ամենաառաջնահերթ խնդիրները։ Փարամազյանը որպես կառավարիչ մի կարևոր հմտություն ունի՝ շատ արագ ու համոզիչ կերպով դոնոր կազմակերպություններին հիմնավորում է այս կամ այն ծրագրի կարևորությունը, ինչի շնորհիվ ներդրումներ են կատարվում քաղաքի զարգացման համար, նկատում է համայնքապետարանի շինբաժնի պետը։ Կուզեի առանձնացնել հատկապես շենքերի էներգիաարդյունավետության, ջերմամեկուսացման, բարձրացման այդ մեծ ծրագիրը, որի արդյունքում շուրջ 36 պանելային շենք Հաջարան համայնքում նախատեսվում է կատարել ջերմամեկուսացում, էներգիաարդյունավետության, բարձրացում, և այստեղ ամենամեծագույն խնդիրը անհրաժեշտ գումարների ապահովումն է։ Ամեն համայնք, ամեն մարդ չի, որ կարող են ընդույլ դա նման ծրագիր իրականացնել, ուղղակի պիտի շեշտեմ, որ սա բացարձակապես Փարամազյանի մասնագիտական ունակություններ և շնորհքի հարցով, որ ինքը կարողացավ համոզել դոնոր կազմակերպությունների։ Գրքեր են մեշոկների մեջ անմխիթար վիճակում, տարիների փոշին է նրանց վրա, գրքերը շատ-շատ էին, նրանց մեծ մասն արդեն հիմա պահարանինն է, իսկ Փարամազյանի նախաձեռնությամբ հիմա նոր գրադարան պետք է կառուցվի։ Գրքի նկատմամբ սերը սկսեց հենց գրադարանից, ինչպես պահպանել, չէ՞ որ սա էլ է, չէ՞, մշակույթը։ Փարամազյանի խնդիրներից մեկը նա էր, որպեսզի երեխաները այսօր գրադարանին դուռը բացեն, բարենպաստ պայմաններով ընթերցանությամբ զբաղվեն։ Արվեստի դպրոցը հենց իր ժամանակահատվածում վերանորոգվեց։ Մեր քաղաքապետի նպատակներից, ղեր նպատակներից մեկն այն է եղել, որ մեր երեխաների կրթության որակը ոչնչոց չզիջի այլ մայրաքաղաքի կրթության որակից, հա։ Իհարկե սա քաղաքական հետապնդում է, ես կարծում եմ, որ այս ամենը ժամանակավոր բնույթ է կրելու, բնականաբար մեր համայնքապետը նորից կվերադառնա իր բնականոն աշխատանքի, մենք իր հետ ենք, ամբողջ քաջարանը իր հետ է, և սիրով սպասում ենք նրան գրկաբաց։ Իրանի այն ժողովրդին, որ իրենց քաղաքապետը Փարամազյան Մանվելն է, բայց ոչ իրանյան ընտանիքին, որ իրենց հայրը ամուսինը Մանվելն է։ Հուզմունքը խեղտում է կնոջը, Լիլիթին, թեև ընտանիքը տուժում էր, բայց քաղաքը շահում էր։ Ինքը Քաջարանում բոլոր բնակիչներին անուն ազգանունով տան, քանի հոգի են, ով ինչ խնդիր ունի, ում պետք է վիրահատեն, ով ինչ, ինչ ասեմ, սոցիալական խնդիր ունի, ինքը դա ամեն ինչ պիտի իմանա, գիտեր, ու գիտեր ում ինչ արել, նա որտեղ աշխատում, հա, նրա այս կարգի մարդեր, ինքը մարդ է, ես չգիտեմ, երբեմն այն պատերազմի ընթացքում ամեն դեպքում կին ես, մայր ես,
մեկ-մեկ իրան խնդրում է էլի, որ խնդրում է մի գնա էլի, այս անգամ դու մի գնա, կարաս նստես տանը, ինձ ոչ մի բան պետք չի, ամեն դեպքում ես դա խոստովանում եմ, որ ասել եմ, ինձ ասում է դու անհայրենիք բաներ չխոսաս, քեզ ամոթ է, այսօր կարող է չգնահատեն իր գործը, այսօր կարող է մարդկանց մոտ, չոր չգիտեմ ինչ տարաձայնություններ կա այս ամեն ինչից ելնելով, բայց ես գիտեմ, որ իրը անուն է գրվելու այս Քաջարյանի պատմության մեջ, հաստատ է գրվելու։ Հայրս եմ, բայց եթե անկեղծ, ինձ համար ավակ եղբայր եմ, ավակ ընկեր, ինչ հարցով ես մոտենամ իմ հորը, վստահ եմ իմ հարցին լուծում տալիս եմ, իմ ցանկացած խնդրին խորհրդի կարիք ունեմ, պարտադիր դիմում եմ, ինքը մի շպիտով, ինձ ասում է Լուիզ, լավ ալինելու, չմտածես, ամեն ինչ լավ է լինելու, դժվարությունը, մենք դժվարության աչքերին շպտում ենք, աղոթում ենք ամենակարևորը, աղոթում ենք քնելուց առաջ, արթնանալուց, ամեն օր աղոթում ենք, խաչում ես մոտ ենք բան, ինձ թվում այսքան արդեն հերիք այրամ ընդհակրելու համար։ Ինձ միշտ ասում է հետև մի նայի, առաջ նայի, ոչ մեկին, ոչ մի բանում մի մեղավորի, մեղավորներ մի փնտրի, նայի առաջ, Աստված մեզ հետ, ամեն ինչ լավ է լինում։ Այ պատկերացնենք, ես դռնից մտնում եմ ես։ Ինչ կանեմ։ Ուղղակի ամուր կգրկեմ։ Ինչպես է բացատրվում, որ պատերազմից 8 ամիս անց սահմանազատման ու անվտանգային խնդիրները դեռ չլուծած, իշխանությունը միայն խնդրահարույց մարզի ընդդիմադիր համայնքապետերին է կալանավորում։